Բարի լույս ժողովուրդյան, այսօր խաղում ենք շնացական խաղը, որը շատ եմ ես սիրում ընդհանրապես այս խաղը, ինքը շատ հետաքրքիր խաղ է իմ համար, ու մեր իմ վաղտվա հին խաղերից է, սենց ասեմ, որ այն ժամանակ շատ էինք խաղում, հիմիկվա PUBG-ի պես ինքը ավելի տարածված խաղ էր այն ժամանակ։ Նայեք, հիմա սրան եմ փորձում ուտեմ, բայց թույլ չի տալիս, ոնց հա, ստե հա, գրում է, ասում է, թույլ չի տալիս, որ սրան սպանենք։ Լավ, մենք էլ հələ գնանք էս կողմի վրա, սրանց ուտենք։ Այ քո էս տոկի տվողը եկավ, մի րոպե ժողովուրդ, սրանց, այ քո, սպանեց ինձ։ Լավ, էսի ոչինչ, հələ սրա հարցերը կլուծենք, հեսա ավելի մեծին կառնեմ, դրա հարցերը կլուծենք հələ։ Հիմա ավելի մեծ շնացական ենք առնում 15,000-ով։ Էս մի սերիան շատ հետաքրքիր է անելու ժողովուրդ։ Էս մեկը ես շատ-շատ եմ երկար տանջվել եմ, որ այս վիդեոն նկարեմ ժողովուրդ ջան։ Էսի սենց 2 րոպեում հաստատ չի նկարվել, նենց որ լայքերը դրեք ու բաժանորդագրվեք ալիքին ժողովուրդ, գոնե 5 լայք հասեք, որ երկրորդ վիդեոն դուրս գա ժողովուրդ։ Այսինքն երրորդ, էսի երրորդ, էսի երկրորդն է, երրորդ վիդեոն որ դուրս գա, գոնե 5 լայք դրեք։ Էդի շատ կարևոր է ալիքի զարգացման համար։ Էս մեկը լավ է, շատ արագ է, եթում այն մյուսի համեմատ, ու ավելի արագ է, օրինակ, ծամում էլի, այն մեկը մինչև մի մարդու բռնում էր, մինչև այդ բանը կարում էր, որ երկրորդին ոնց որ ուտեր, շատ երկար ժամանակ էր տանում, իսկ էսի ավելի արագ է։ Հիմա փորձեմ ավելի շատ փող հավաքեմ, որ շնացականը առնենք, ժողովուրդ, շնաձուկը երևի ավելի սենց, չգիտեմ, ինչ են իրանով կարում ուտեն, ինչքան ավելի շատ բաներ ուտենք, օրինակ, էս մեդուզաներին կարող է կարողանանք ուտենք, այս բոմբերը, ինչքան հիշում եմ, այդ բոմբերն էլ ենք կարող դրանով ուտենք, այսինքն այդ բոմբերը էլ մեզ չի վնասում։ Բայց ոնց որ փոքրներ է մենակ, մեծերի մասին հələ դեռ չգիտեմ, ժողովուրդ։ Ստեղ հես այս բանը լցվում է ու շատ գումար են կարողանալու աշխատենք, ահա, նայեք, ժողովուրդ։ Այս սրա մասին էի խոսում, հիմա սրանով ավելի շատ գումար են կարողանում աշխատենք, ինչպես տեսնում եք, սաղ դեղին են դառնում ու էդի ավելի լավ է մեր համար։ Ահա, հիմա այս կանաչին լավ, դրա ժամանակը չունեմ։ Դե սպանենք սրան, եկեք սպանենք։ Այս սրանք նոր են ավելացրել, էդին երևի նոր թարմացում է, այն ժամանակ դրանք չկային։ Ահա, այս սրանց չեմ սիրում, այս որ սենց գալի մենակ կծում են։ Ահա, ստեղ եկանք էս կողմի վրա։ Այսինքն տեղափոխություն ենք անում, էս էլ ա պետք, ընդ իձկները քչանում էին արդեն, ժողովուրդ։ Երկրորդ դեղինի դեպքում չէր օգնի։ Ահա, եթե այդ նայեք, տենում եք, օրինակ, այդ կանաչ գույնի են իրանք, ինչ ուզում ա լինի, մենք կարանք իրանց սպանենք։ Ուզում ա մերսնից հզոր լինի։ Հա, էդի շատ լավ ա, որ տենց են սարքել։ Որ այդ կայծակին նման ա լինում, մենք կարողանում ենք իրանց սպանենք։ Ահա, հիմա սենց փորձեմ։ Օ, մի հատ է տվեց, էսի շատ լավ ա, էսի որ անընդհատ երևի իրար հետևից ուտում ենք, դրանից ա։ Հիմա շատ գումար ա մեզ պետք, ժողովուրդ, շատ-շատ գումար ա պետք։ Որ շատ գումար ունենանք, օ, շնաձուկը։ Փախանք, հետ գնացինք։ Ոչինչ, շնաձուկ կառնենք, արդեն մենք իրանց կուտենք։ Ահա, սրանը կերանք։ Օր, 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 փախանք։ Ահա, շատ լավ ա, ժողովուրդ։ Սրան, հեսա սրանց վերցենք։ Էս մեկին էլ ուտենք, սրան էլ։ Էս մեկը տեսեք ինչ արագ ա ուտում, դրա մասին էի ասում, ժողովուրդ։ Օ, էս իրեքն էլ բանի մեջ են, օրա։ Իրեքն էլ կրակող են։ Ահա, հիմա փորձենք կյանքերս լցեմ։ Արա, որտե՞ է թամ։ Ահա, էս մեկը լավ ա կարծես թե։ Էստե լավ, հեսա։ Հեսա գտնենք։ Այս սրանք էլ են մեզ խփում, է, ժողովուրդ։ Ահա, էս մեկ փողն է վերցրինք։ Այս սրանց ուտենք, ոնց որ ավելի շատ ինձ խփեցին։ Տենց մի անգամ եղել ա, ժողովուրդ, շատ քիչ կյանք ունեի, ուզում էի այդ խեց գետինին ուտեի, ինքը ինձ սպանեց։ Այս դեղինը սիրում եմ, էլի, ժողովուրդ, հո զորով չի։ Որ կարողանում ես ում ուզես ուտես, ու ինչքան ուզում ա քեզնից ուժեղ լինի։ Ահա, էսը վերցրեցինք։ Այս գումարներն է շատ կարևոր է, ինչքան կարողանանք շատ հավաքենք, այս կողմն ենք։ Այս սրան սպանենք։ Կյանքերս լցեմ։ Այս կողմով էդամ շատ է կյանքերս տանելու, ավելի լավ է այս կողմով գամ։ Ահա, էլի դեղին տվեց ժողովուրդ, շատ լավ է, շատ է օգնում այս առումով։ Շատ լավ է, որ դեղին տվեց, թե չէ արդեն մեռնելու էի ժողովուրդ։ Այդ կրակ բան անողը շատ ուժեղ է ինքը։ Մենք իրանից հզոր չէինք, էլի սպանելու էր մեզ։ Ոյ, ինչ լավ է, որ դեղինը ստացա։ Մի հատ եկեք հələ սրանով փորձենք, տենանք է սրանով կարանք էդ դրան սպանենք։ Այ չէ, խփեց ինձ։ Բայց ինձ թվում է կարանք, ժողովուրդ։ Հա, կարանք, փաստորեն սրանով եղավ։ Այդ շատ լավ է։ Ահա, հիմա այս ոսկեգույնը։ Դա մենք վերևները տենանք ինչ կո։ Օրես ինչքան թռա։ Էլի դեղին տվեց ժողովուրդ։ Էլի էսի շատ լավ բան անում։ Դուք անպայման լայքերը դրեք ժողովուրդ, լայքերը դրեք ու բաժանորդագրվեք ալիքին։ Հիմա ժողովուրդ, կարաք գուշակեք, եթե գուշակեցիք հենց հիմա ինչ ենք անելու, կոմենտներում գրեք։ Նայեք ժողովուրդ, առնում ենք շնաձուկը։ Ահա, վсё, այս շնաձուկը մերն է։ Դե հիմա արդեն մի քանիսի հարցերը կարանք լուծենք, ովքեր մեզ սպանում էին։ Դե հիմա նայեք։ Նայեք ինչ հզոր է։ Էս մեծից հետո չմեռա։ Կյանքն ինչքան շատ է սրա։ Այդ մեծից, մեծ ռումբից հետո չմեռա։ Նրանք կնային արդեն մեռած էին։ Ինչ արագ է ուտում ժողովուրդ։ Շատ արագ է ժողովուրդ։ Այս վերևին կամ սրան բռնել։ Սրան բռնեցինք։ Ինչ արագ է ժողովուրդ, շատ արագ է։ Պատկերացնում եք սրանից մեծին առնենք։ Սրանից մեծին առնենք, вообще ավելի լավ է։ Այս սրան միանգամից ունենք։ Սպասեք, այս ինչ անեմ։ Այս սրան չուտեմ։ Եկեք հետ եթանք, ավելի լավ է հետ եթանք, հիմա պետք չի մեզ։ Այս սրան բռնենք։ Հիմա իջնենք ներքև։ Եկեք տենից ինչ կա, ստեղից էլ եմ մի քիչ։ Всё, դեղինը վառեց։ Արագ, արագ, արագ փորձենք սա ուտենք։ Всё, ինչքան հնարավոր է շատ գումար աշխատենք, որ արդեն ավելի մեծին առնենք ժողովուրդ։ Ահա, հիմա սրանց փորձեմ այս կողմերը։ Ստե շատ քիչ են տանքները ժողովուրդ։ Իրոքից քիչ են։ Ու այս շնաց, այս մեծերն է իրանց մի քիչ մինուս ունեն։ Այն փոքրերը ոնց որ ավելի քիչ բան ես ուտում, որ այդ դեղինը լցվի, այս տակի հատվածի դեղինը լցվելու համար ավելի քիչ է պահանջվում, էլի։ Իսկ այս մեծերին ավելի շատ է։ Էդի մի քիչ խնդիր է, էլի, այս առումով։ Բայց դե լավ է, որ օրինակ, չգիտեմ, այն ամենամեծերը կարող են սպանել։ Էդի է, էլի, մենակ լավը, բայց վատը, որ սա փոքր է։ Որ տենանք սրանով ինչքան ժամանակում կջարդենք այս մեկը։ Բայց լավ է, ջարդում է։ Մի րոպե, քիչ արագ գամ։ Всё, սրանով ավելի արագ է լինում։ Այս մեկը իրոքից շատ արագ է, բայց պատկերացնում եմ մյուսին է ժողովուրդ։ Մյուսը ուղղակի փրթելու է։ Ահա, սրան կարող է, այս մեկին եմ կարող։ Այս ինչքան։ Հա, սպանեցին մեզ։ Շատ-շատ էին այս անգամ։ Բայց ես պետք է սրան սպանեմ, ու այն մյուսին գտնեմ, ուր է այդ մեկը։ Ես գտնելու եմ դրան, մի րոպե, ով ինձ սպանեց։ Ադամանդեցանք են հավաքում։ Սա։ Այսի որ կծում է մեզ, մենք չենք կարող այդ ժամանակ ուրիշ բան ընտրենք։ Ինչքան կան սրանցից։ Մտցենք, էսի արդեն շատ լավ է։ Օ, էս երեք հատը մեզ լավ թողնում, սրանք է հանել։ Այս կողմով գանք ստե։ Ահա։ Օ, ստե շատ են դեղինները։ Ահա, նայեք ինչքան շատ են ձեր տեսնել, ժողովուրդ, էսի մեր համար շատ լավ է։ Սպասեք սրան ուտեմ։ Ուտեմ սրան։ Օ, էս ինչ նոր տեսակ է։ Հեսա կգամ դրա ուղղությամբ։ Այս սրա մասին էր ասում, ժողովուրդ, գոնե ես իրանց ուտեմ, իրանք իմ կյանքերն են տանում։ Ասրան չեմ կարող ուտեմ, լավ, հեսա սպասեք, ես կնեմ։ Էն տեսակ ժողովուրդ, էն ինչ էր։ Աջ կողմը վազեց, շնածական գլխով էր։ Էդի նոր բան է։ Հա, էդի նոր բան է, դրանք կարող դրան բան։ Էդի ինչ է, ժողովուրդ, ես հիմա չհասկացա։ Էդի ես առաջ անգամ եմ։ Սպասեք, ժողովուրդ, ուզում եմ տենեմ էդ ինչ։ Հա, էս էլ լարվեց ստեղ, էլի, կարելի է ասել։ Ահա, ստեղ մարդ կա։ Սրան չեն կարող ուտել։ Լավ, սրան չեն կարող ուտել։ Սպասե, հեսա հասանք սրան, հեսա հասանք, չէ, մեռանք։ Բայց եկեք, լավ, մյուսին, արդեն մյուսին, այդտեղ կբարձրանանք։ Արդեն երկրորդ խաղն եմ սկսում, ժողովուրդ։ Ստեղ արդեն ահա, всё, էս ադամանդը վերցրինք, էսի պայթացրինք, մեզ չխանգարի ավելորդ։ Հեսա սրան սպանենք։ Այսինքն տոկի տվողներ, եթե ճիշտ եմ հիշում, է դրան, всё, դրան սպանենք։ Արդեն կարող ենք դրան սպանենք, էդի լավ է։ Մի րոպե, էս մեկին սենց։ Ահա, էս մեկները սենց մեռան։ Եկեք էս կողմերը գնանք։ Դենանք ստե ինչ կա։ Քիչ է շատ կյանք հավաքենք էս կողմերը։ Մի քիչ է մնացել, որ այդ ոսկեգույնը լցվի արդեն։ Всё, լցվեց, ժողովուրդ, հիմա էս կողմերը ինչ կարանք ուտենք, փորձենք անենք։ Հիմա սրանց վերց։ Օր, էս ինչ մեծ ձուկ է։ Օ, էսի ոնց որ այն հաջորդն է, որը առնելու ենք, ժողովուրդ։ Բայց իզուր է առա։ Թե չէ, թե իզուր չէ, ժողովուրդ, որ ադամանդը օգտագործեցի։ Բայց ինձ թվում է իզուր էր։ Բայց որ կարողանանք էս բանը լցենք, իզուր չի լինի, այսինքն կարողանանք էս ոսկեգույնը լցենք, լավ կլինի։ Օ, էդ ինչ մեծ է, ժողովուրդ։ Պատկերացնում եք, հաջորդը էդի լինի։ Որ այն տոկը էն ինչ մեծ էր, բայց էնի դրան սպանելն է դժվար կլիներ։ Ահա, հիմա փորձենք էս դեղինը լցենք ու գնանք դրա հետևից։ Էդի շատ մեծ է։ Ահա, всё։ Դեղինը լցված է։ Գնանք էդի ուր է։ Օ, շատ մեծ էր, է, ժողովուրդ, որ կարողանանք դրան գտնենք, միանգամից կոչնչացնենք, էլի, դրան։ Այս ադամանդն եմ ուզում վերցնեմ։ Մի րոպե, օ, всё։ Հեսա մի հատ է գա ինձ սպանի, ասենք, ժողովուրդ։ Բայց եկեք էս կողմ գնանք, մի քիչ հեռու մնամ, էլի, այդ կողմից։ Դա ամեն պահի կարա գա։ Շատ հետաքրքիր էր։ Բայց ինձ թվում է, էդի այն հաջորդն է, որը առնելու ենք։ Այդքան մեծ է լինելու։ Եկա սրանց ուտեմ ու եկավ սպանեց ինձ։ Հիմա, ժողովուրդ, տեսեք, փող եմ հավաքի արդեն, որ առնենք էս հսկային, որը մեզ սպանեց, այն հսկան։ Նայենք, տենանք հələ էսի ինչքան ուժեղ է ընդհանրապես։ Հələ մի հատ քեզ ցույց տուր։ Զարյադկեսը քիչ է մնացել, ժողովուրդ, բայց կշարունակեմ հələ խաղալը։ Բա ինձ շատ է հետաքրքիր էլի, էս ինչքան ուժեղ է։ Ու նայեք, ժողովուրդ, ուղղակի սենց, այն որ ասում է, ուտում ու չի կշտանում, կոնկրետ իրա մասին է խոսքը։ Ստե նայեք։ Այս բաներն էլ է ուտում, բոմբերն էլ է ուտում, ժողովուրդ։ Սպասեք, սրանց ուտենք։ Որ էս ինչ հսկո է։ Հա տենանք էս կողմը ոնց է լինելու։ Որը շատ լավն է, նայեք ինչքան արագ է այդում, ժողովուրդ։ Այդ այն շնաձուկը անգամ տենց արագ էս կողմը չէր եթում։ Որը շատ լավն է, բայց էսի շատ պիտի ուտի։ Ուղղակի էդ է խնդիրը, որ ինքը կոնկրետ պիտի ուտի, որ ողջ մնա։ Ժողովուրդ, էս ո՞վ ա, էս ի՞նչ ա։ Մի հատ սրան նայեք։ Ինչքան մեծ ա։ Նայեք, իրանից ա, նայեք, ժողովուրդ, իրանից ա։ Հոպա։ Всё, մեռավ։ Այս սրան առանց ինչ որ թռնելու ուտում ենք։ Նավը ջարդեց։ Նավը ջարդեց, ժողովուրդ։ Որ էս ինչ մեծ ա։ Ինչքան հզոր ա էլի, որ նավը ուղղակի կպավ ու ջարդեց։ Ահա, всё, սրանով հիմա դեղինով պիտի սպանենք ինչ որ մեկին, ժողովուրդ։ Բստի նայեք։ Всё, էսի սպանելու ա սաղին։ Սրանից մենակ այն հզորները, որ մի հատ առաջ ա մեզնից, է դրանք կարան մեզ սպանեն։ Ուրիշ էլ ոչ մի բան չի կարա մեզ սպանի, հələ կյանքերը նայեք, արագությունը ինչքան մեծ ա իրար չափերի համեմատ։ Ու ինչ որ մեկը հիմա սիգնալ ա տալի մեր մոտ, չգիտեմ ձենը լսվում ա ձեր մոտ թե չէ, ժողովուրդ, դրա համար կներեք։ Հիմա նայենք։ Իհարկե շնաձկանը միանգամից կերավ։ Ուստի նայեք, ժողովուրդ։ Ուղղակի գազան ա, սենց ասած։ Իրանից էր։ Ահա, հիմա էլի դեղնա, էս պետքա, բայց սրանով դժվար ա ընդհանրապես գումար աշխատելը, ժողովուրդ։ Եթե օր էս ինչ կարմիր բան ա, էս ինչ էր։ Այդ կարմիր բանը սրանից ուժեղ էր։ Բայց առաջի անգամ էի տենում։ Այդ ո՞ր մեկն ա տենաս։ Էս մեկը չի։ Էնի կարմիր էր։ Բայց չֆիքսեցի ինչ ձևի էր, ժողովուրդ, էդի չեմ ֆիքսե։ Բայց լավ, հələ կտենանք, էդի ինչ ձևի էր։ Շատ զարմանալի էր, էլի, ուղղակի սենց։ Այ նայեք, այս սրա մասին էի խոսում, որ վազում եք, տեսաք, ժողովուրդ, վիդեոն հետ տվեք, նայեք։ Նորատեով ինչ որ մեկը վազում էր ու դրանք կերանք։ Այն որ այն անգամ խաղում էինք, այդ ժամանակվա, չգիտեմ, շնաձկան դեմքով ինչ որ մեկն էր։ Վազում էր ուղղակի։ Եթե ուշադիր նայեք, կտենաք, ժողովուրդ։ Վիդեոն հետ տվեք, նայեք։ Տենաս էդ ինչ էր։ Դրանից չէ, հեչ չէի տեսել այս խաղի մեջ, էլի իրան։ Որ էս ինչ լավն ա։ Էս էլ մի հատ էլ կար։ Երկու հատ կար դրանից։ Զարմանալի ա, ժողովուրդ։ Օ, էս մեծ նավերն էլ ա կարում խփի։ Շատ լավ ա։ Տենանք էսի էլ ինչ էր ընդունակ։ Սանք կերանք, էս մեկը վերջ, սա խնդիր էլ չունենք։ Շատ արագ ա ուտում, հələ նայեք, ժողովուրդ։ Օրը էս ինչ ուժեղ ա։ Հələ տեսաք, ժողովուրդ, ասենք քանի անգամ էինք այդ շնաձկով խփում, որ էդի ջարդվեր։ Սրանով միանգամից, առանց ինչ-որ դժվարության։ Всё, սաղին ջարդեցինք արդեն։ Էս ինչ ա։ Որ էս ինչ մեծ շնաձկներ կան հələ։ Բաժանորդագրվեք ալիքին ու եւ լայքերը դրեք, ժողովուրդ, էդի շատ կարեւոր ա իմ ալիքի զարգացման համար։ Ցտեսություն։